խոսքը գնում է մոտ 50-ից ավել անձանց մասին։ Նաև անհամաչափ հարկադրանք է կիրառվել, նաև խախտվել է անձեռնմխելիության իրավունքը բնակարանի, այդ խախտումների մասին հետագայում կբարձրաձայնենք։ Համոզված ենք և ընթացքում բոլորդ կհամոզվեք, որ և քրեական վարույթ նախաձեռնելը, և հարկադրանքի միջոց կիրառելը, և հանրային քրեական հետապնդում հարուցելը, ինչպես նաև մեղադրանք ներկայացնելը կրում են բացարձակ ապօրինի բնույթ և ինչպես Սամվել Կարապետյանը հայտարարել է վարույթային գործողությունների ընթացքում, աբսուրդի ժանրից է։ Իսկ ավել ոչինչ։ Բացատրեք, որ Նիկոլ Փաշինյանը այդ ԱԱԾ-ականների գործողություններին զուգահեռ գրառումներ էր անում։ Արդյոք տեսնում եք միջամտություն քրեական այս գործընթացներին։ Ես կարող եմ միայն քննիչի գործողություններին և հսկող դատախազի գործողություններին այս պահին գնահատական տամ, իմ համոզմամբ բացարձակ ապօրինի գործողություններ են։ Խափանման միջոցի նիստը ժամը մենք չգիտենք, հերթապահ դատարանը ավանի նստավայրն է, բայց ժամը չենք կարող ասել։ Միջնորդություն դուք էլ դեռ չեք ստացել։ Չէ, միջնորդություն չեն տվել մեզ, թղթային տարբերակ չունենք, բանավոր գիտենք, որ ներկայացնելու են։